Արագածոտնի թեմի երիտասարդաց միությունների անդամներ են։ Շուրջ 200 հոգով ուխտագնացությամբ եկել են Գուգարաց թեմի առաջնորդանիր Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցի։ Ուխտավորները Արագածոտնի 15 համայնքներից են։ Գուգարաց թեմի առաջնորդ Տեր Հովնան եպիսկոպոս Հակոբյանի հանդիսապետությամբ մատուցվում է Սուրբ Պատարագ։ Պատարագիչը Արագածոտնի թեմի երիտասարդաց միությունների հոգևոր պատասխանատու Տեր Փարեն Քահանա Առաքելյանն է։ Ուխտագնացությունը ճանապարհ է, որ տանում է դեպի Աստված։ Ընդհանրապես ամբողջ եկեղեցին մենք նմանեցնում ենք մի մեծ օրգանիզմի, որի այրունատար անոթները եւ սնուցողը եւ եկեղեցուն կենսական պահողը այդ ուխտավորներն են, որ տարբեր տեղերից գնում են տարբեր սրբավայրեր եւ ամեն անգամ ուխտի գնալիս մի մեծ նպատակ են իրենց առջև դնում, որի համար աղոթում են։ Եկեղեցու հայրերը ասում են աղոթքը գործ է եւ մեծ գործ է եւ մեր ուխտավորները այդ մեծ գործ անողներն են, այդ մեծ գործի արդյունքը վայելողներն են։ Արագածոտնի թեմում ձևավորված ավանդույթ կա։ Ամեն տարի երիտասարդներն ընտրում են մի սրբավայր, այստեղ միասին մասնակցում Սուրբ Պատարագի եւ նորոգում իրենց ուխտը։ Իրենք էլ հենց սպասավորում են պատարագներին։ Երիտասարդ տղաները շապիկ են հագնում, աղջիկները երգչախումբ կազմում։ Ես Արագածոտնի թեմի Ապարանի Սուրբ Խաչ եկեղեցու երգչախմբի անդամ եմ։ Արդեն երևի 3 տարի է երգում եմ երգչախմբում ու հիմնականում երևի նմանատիպ ուխտագնացությունների ժամանակ ենք երգչախմբով երգում։ Քո սեփական ընտանիքի կամ քո անձի համար դու պետք է գնաս ուխտագնացության ու աղոթես, որպեսզի սորնությունը միշտ քո վրա լինի ու դու հասկանաս դրա կարևորությունը քո կյանքում։ Ընդհանրապես եկեղեցին ինձ տպավորում է միայն իր գեղեցկությամբ, հոգևոր գեղեցկությամբ, քանի որ եկեղեցում կարող ես ծանոթանալ տարբեր խելացի մարդկանց հետ։ Ինձ եկեղեցու պատերի գեղեցկությունը շատ չի հետաքրքրում, ինչքան հոգևոր ներսի գեղեցկությունը։ Վերջին տարիներին Արագածոտնի թեմի երիտասարդներն ուխտագնացաբար եղել են Կոտայքի թեմի Բջնիի Սուրբ Աստվածածին եկեղեցում եւ Սևանավանքում։ Այս անգամ նրանց հոգևոր հյուրընկալության սրբավայրը Սուրբ Գրիգոր Նարեկացին է։ Այս եկեղեցում առաջին անգամ եմ ես Արագածոտնի մարզի Արագած գյուղի Զավակ հավատո երիտասարդաց միությունից եմ, որպես երիտասարդ ձևավորվել եմ եկեղեցում, կյանքի նայում եմ ավելի առողջ ու եկեղեցական դասի հոգևորականները ինձ համար ծառայել են մեծագույն օրինակ ձևավորվելու որպես արժանապատիվ քրիստոնյա։ Այս օրերին, երբ երիտասարդները տարատեսակ դժվարությունների հետ են առնչվում, տարատեսակ դժվարությունների են հանդիպում, մեզ համար կարևոր է, որ իրենք ունենան այն միջավայրը, այն ապահով միջավայրը, որտեղ իրենք կարող են գալ, խոսել, կիսվել, խորհուրդներ ստանալ իրենց հոգևորականներից, եւ մեր երիտասարդաց միությունների գործունեության հիմնական նպատակներից մեկը նաեւ դա է՝ ստեղծել երիտասարդների համար ապահով եւ անվտանգ միջավայր, որտեղ իրենք կզգան իրենց ինչպես իրենց տանը։ Ուխտագնացությունների նպատակն է հնարավորություն տալ ուխտավորներին ճանաչել Հայաստանի տարբեր բնակավայրերի սրբատեղիները, ծանոթանալ հայ առաքելական եկեղեցու երիտասարդաց միությունների անդամների հետ, տեղի առաջնորդներին հարցեր ուղղել, շփվել հոգևորականների հետ, այդպիսով ընդլայնել աշխարհայացքը եւ գործել ինչպես մեկ ընտանիք։ Քրիստոս ավետարանի մեջ ասաց, որ դուք եք երկրի աղը։ Եթե աղն անհամանա, ինչով պիտի համեմվի, չէ՞։ Ուրեմն մենք ուզում ենք փոխանցել այս երիտասարդներին, որ իրենք են երկրի աղը եւ եկեղեցուն ինչ որ իմաստով համուհոտ տվողները։ Պատանիներն ու երիտասարդները դեռևս լիարժեք կերպով չեն կարողանում ինքնուրույն կազմակերպել ինչ որ գործեր եւ նաեւ մեր նպատակն է դա։ Մենք էլ ենք իրենցից մեկը։ Մենք անընդհատ սովորում ենք եւ ճանապարհ ենք անցնում։ Ուրեմն ուզում ենք անել այնպես, որ ճանաչեն մեկը մյուսին եւ այս ընտանիքը ամբողջանա, իրենք իրենց մասին իմանան, որովհետեւ մեր երիտասարդները ուժ են, բայց երբեմն չգիտեն իրենք, որ ուժ են։ Վերջին 3-4 տարիներին մենք Մկրտիչ Սրբազանի օրհնությամբ ու գլխավորությամբ սկսեցինք մեր թեմի քահանաներով բոլորս ոգի ի բռին անել այնպես, որ
նախ թեմում իրար ճանաչեն։ Մենք արդեն այդ նպատակին հասել ենք, որ թեմի երիտասարդները Վարդենուտի երիտասարդը ճանաչում է Թալինի երիտասարդին։ Հիմա մենք մեր սահմանները ավելի ենք ուզում ընդլայնել։ Արագածոտնի թեմը կազմավորվել է 1996 թվականին։ Թեմի առաջնորդանիստը Օշականի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցին է։ Այսօր թեմում գործում է 20 երիտասարդաց միություն, որին անդամակցում են 300 պատանիներ ու երիտասարդներ։ Թեմի առաջնորդ Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանն է երիտասարդաց միությունների ամեն տարի միասնական ուխտագնացությամբ համախմբվելու ավանդույթը ձևավորել։ Հակաեկեղեցական արշավի շրջանակում 2025 թվականին Սրբազանի նկատմամբ հարուցվել է քրեական վարույթ, որի հետևանքով նա այժմ սահմանափակված է վարչական հսկողությամբ եւ բացակայության արգելքով, իսկ թեմն ու հատկապես երիտասարդները զրկված են նրա ամենօրյա խնամքից։ Ցանկացած ծրագիր, որ վերաբերվել է երիտասարդաց միությանը, Սրբազանը բոլոր ծրագրերին նեցուկ է եղել եւ իր հայրական օրհնությունն է տվել է ծրագրերը իրականացնելու համար։ Ցավոք, այս օրերին Սրբազանը մեզ հետ չի, բայց մենք այստեղ ենք նաև հենց իր համար աղոթելու, որ օր առ օր Սրբազանը վերադառնա թեմ եւ կրկին շարունակի իր քաղցր ու նվիրական ծառայությունը, որ այս տարիների ընթացքում բերել է ի նպաստ հայրաքելական եկեղեցու Արագածոտնի թեմում։ Սուրբ Պատարագից հետո երիտասարդները մասնակցեցին Սիրո ճաշի։ Այնուհետև Գուգարաց թեմի հովանու ներքո գործող Ծիծեռնակ ճամբարում անցկացվեց հոգևոր զրույց քննարկում 10 պատվիրանները եւ 9 երանիները թեմայի շուրջ։ Երիտասարդները բաժանվեցին խմբերի, քննարկեցին, ներկայացրին իրենց մտորումներն ու ընկալումները, թե ինչպես են պատվիրաններն ու երանիները դրսևորվում իրենց առօրյա կյանքում։ Տեր Փարեն քահանան ամփոփեց քննարկումը ներկայացնելով Սուրբ գրքի 10 պատվիրանների եւ 9 երանիների հոգևոր նշանակությունը, պատասխանեց երիտասարդներին հուզող բոլոր հարցերին։ Տեր հայրը դիմելով երիտասարդներին պատկամեց հավատարիմ մնալ իրենց քրիստոնեական հավատքին ու ազգային արժեքներին, սիրել եւ պահպանել Սուրբ եկեղեցին, լինել պատասխանատու ու նվիրված։ Տեր հայրն ընդգծեց, որ երիտասարդները եկեղեցում երբեք միայնակ չեն։ Կուզեմ ասել, որ երիտասարդները ավելի շատ հաճախ են եկեղեցի, որովհետև այստեղ ամեն ինչ է։ Ամեն ինչ կա այստեղ, ջերմություն, ընտանիք, այն ինչ չկա առօրյայում, այստեղ հաստատ կգտնեն։ Համաթեմական ուխտագնացությունն ավարտվեց միասնական աղոթքով։ Նարեշ Ավինյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։